Մարտունու շրջանի հարթավայրային գոտու մի քանի օրից մեկնարկելու է գարու բերքահավաքը։ Շրջանի հացահատիկայինների բերքահավաքը հենց այս դաշտերից է սկսվելու։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը տեղում ծանոթանում է հզմայի ենթակա ցանկատարածություններին։ Բերքահավաքն անկորուստ կազմակերպելու համար համապատասխան աշխատանքները պետք է իրականացնել արագ տեմպերով։ Որոշ տարածքներում արդեն նկատվում է մկնանման կրծողների ակտիվություն։ Մենք պետք է համապատասխան տեխնիկան, կոմբայների հիմնականում տեղափոխենք շրջան, եւ այսօր վաղը խնդրում եմ գույքագրեք փաստացի աշխատող կոմբայների առումով քանակը, հնարավորությունները եւ մեր ամբողջ մնացած պոտենցիալը ուղենք շուտ մանավանդ այդ տարածքներին, որտեղ նկատվել է կրծողների մկնանման կրծողների զարգացումը, աշխատանքները ավելի օպերատիվ ինտենսիվ կատարեն։ Հացահատիկային մշակաբույսերի բերքատվության տեսանկյունից աննախադեպ բարենպաստ տարի ունենք, որից պարտավորենք օգտվելու, աշխատել միահամուռ ուժերով, ընդգծեց վարչապետը։ Սա մեզ համար հնարավորություն է արագ բերքահավաք կազմակերպել և արագ աշխատանք կատարել արդեն մյուս տարվա բերքի համար։ Ժողովուրդ, իմ խնդրանքս է, պահանջս է, չգիտեմ, կոմբայները աշխատելուց հետո ինչքան տրակտոր կա, համապատասխան սարքավորումներով, դիսկու բորանով կլինի, թե ինչ կլինի, մտնել եւ այդ պրոցեսը հետագա կատարել։ Մարտունու շրջանում այս տարի առատ բերք կստանա հողագործը, եթե մկնանման գործողների դեմ պայքարին զուգահեռ խուսափի հրդեհներից։ Շրջանի այս հատվածում հակառակորդի կրակոցներից բերքի տակ գտնվող դաշտերը ապահովագրված չեն։ Հրդեհների սպառնալիքը առայժմ չեզոքացնում են հրշեջ փրկարարների ուժեղացված թիմը։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը կոնկրետ հանձնարարականներ տվեց հրդեհների դեմ համապատասխան պաշտպանական գոտիներ ստեղծելու համար։ Խորհրդակցությանը շրջանի և համայնքների պատասխանատուներին կոչ արեց անհրաժեշտության դեպքում գործին լցվել հավելյալ ուժերով։ Սկսած վարչակազմի ապարատից, չգիտեմ, դպրոցական ուսուցիչներ, բարձրադասարանի աշակերտներ, բոլորը պետք է մասնակցեն այս պրոցեսին։ Ժողովուրդ, սա բերք չի մենակ։ Սա լուրջ խնդիրներ կարող ենք ունենալ էկոլոգիական, եթե մենք չկարողանանք ճիշտ ժամանակի միջոցառումներ կատարել։ Ամեն ինչ արվելու է, որպեսզի վերահսկողության տակ պահվեն հրդեհների ուղղությունները, իսկ բերքի տակ գտնվող դաշտերում հերթապահությունը ոչ միայն պիտի վերաբերի հրշեջներին, այլև վարձականներին ու սեփականատերերին։ Պարոն Թոմասյան, ինչքան պետք է դիզվառելիքա, բենզինա, գազա, տրամադրումը կետ հերթապահությունեն կատարելու համար։ Բայց եթե կան գյուղից վարձակալներ, որոնք մի քիչ շատ են, թող իրանք էլ աշխատանք կատարին։ Բերքն էլ ունին, առաջ դասանենք բերք չկա, մենք էլ բերքը բոլբոլ է, թող կինան իրանց բերքը պահին։ Համայնքի ղեկավարներ, խնդիր չլինի, ասիկ էլ մաշին չլալ, բենզին չլալ, փող չլալ, ոչ միայն բերքահավաքը ծորինը նկատի ունի, այո, խոտն էլ է կարևոր։ Խորհրդակցության ընթացքում վարչապետն անդրադարձավ նաև հացահատիկայինների մթերման գնին։ Ինչ վերաբերում է գարուն, Արայիկ Հարությունյանը նշեց, որ պետությունը միջամտելու է գնի անկումը կանխելու համար։ Մենք չենք թողնելու գնի կտրուկ անկում տեղի ունենա։ Իհարկե չենք կարող մեր ուզած գինն էլ հայտարարենք, որտեղ այստեղ խոսքը գնում է միլիարդների մասին։ Եթե մենք արհեստականորեն գինը բարձրացնենք, պետք է մի տեղից փոխատուցենք։ Իսկ եթե խոսք է գնում տասնյակ հազարների մասին, մինչև 70-80 հազար տոննա բերքի մասին, ապա դա նշանակում է 20 դրամով 1.4-1.5 միլիարդ դրամ մոտորապես։ Դրա համար մենք միջամտություն անելու ենք, այնքան որ կարողանանք կարգավորենք։ Իսկ ծորինի գնի հնարավոր տատանումները կանխելու համար կառավարությունն ունի հստակ մեխանիզմներ, աշխատելու են, որպեսզի ոչ տեղացի արտադրողը և ոչ սպարողը վնաս չկրեն։ Բարձրացնում ենք շատ գինը, ալյուր առնողները հաց առնողներն են բողոքում։ Իջեցնում են գինը, ծորեն արտադրողներն են բողոքում, այստեղ պետք է այդ ոսկե միջինը ունենալ։ Մենք պետք է սահմանափակումներ անենք, որ Ղարաբաղ էժան ալյուր ծորեն չմտնի և գինը չիջեցնի։ Այս հայտարարությունը քննադատություն է բերելու, նորից եմ կրկնում, շատ-շատերին ասել են հատուկ են անում, բայց նաև ես համոզված եմ և համաձայն եմ, որ այո, պետք է ծորենի գինը լինի այնպիսին, որ մեր ծորեն արտադրողները մյուս տարի էլ պլանավորեն ծորեն անելու, չհրաժարվեն հող մշակելուց։ Առաջկայում կձևավորվի շրջանի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագիր, որի շրջանակներում ավանդական մշակաբույսերի զարգացմանը զուգահեռ մեծ ուշադրություն կհատկացվի նաև այգի գործությանը, բանջարաբոստանային մշակաբույսերի և կերային խոտաբույսերի մշակմանը։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր։